Շնորհակալություն Արփին, մեղմ տեսահոլովակի ու երկի համար, մենք անցնում ենք առաջ։ Օրերս Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամը ներկայացրեց Հայաստանի գինիները Prodexpo սննդի և խմիչքների 28-րդ միջազգային ցուցահանդեսում, որը կազմակերպել էր Մոսկվայի Expo Center համալիրում և որը սննդի և խմիչքների ամենամեծ միջազգային ցուցահանդեսն է Ռուսաստանում և Արևելյան Եվրոպայում։ Ցուցահանդեսին մասնակցում էր 1554 ընկերություն 44 երկրներից։ Հայաստանը ևս ներկայացրել է հայկական 13 գինեգործական ընկերության արտադրանք։ Ցուցահանդեսի կարևորության, հայկական գինեգործության ու նաև միջազգային շուկայում պահանջարկի մասին այսօր խոսելու ենք մեր հյուրի հետ։ Եվ այսպես մեր տաղավարում է Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամի գործադիր տնօրեն Զարուհի Մուրադյանը։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում ընդունելու համար։ Մենք պարբերաբար խոսում ենք գինեգործության մասին, դա շատ-շատ կարևոր ոլորտ է Հայաստանի համար հատկապես։ Եկեք հասկանանք այս պահին ինչ ունենք, հաշվի առնելով COVID, պատերազմ, անցած ծանր տարին, որը գուցե շարունակվում է նաև հիմա գինեգործության ոլորտում։ Ինչպես բոլորի համար, մեր ոլորտի համար ևս շատ դժվար տարի էր, եթե համեմատական տանենք 2019 թվականին, 20 թվականի արտադրությունը մի փոքր նվազել է, բայց դարվա վերջ ամփոփելով թվերը նվազել է նաև արտահանումը, բայց շատ քիչ, ընդամենը 6%, դա մեզ համար բավականին լավ ցուցանիշ է, հաշվի առնելով, որ հիմնականում հայկական գինիները վաճառվում են հորեկա սեգմենտում, հոթել-ռեստորան, որը փակվել էր, ամբողջ աշխարհը փակվել էր, և ռեստորանները և մասնագիտացված խանութները փակվել էին, բայց տարվա վերջ ամփոփելով թվերը բավականին ուրախացրեց, որ ընդամենը քիչ տոկոսով են նվազել արտահանումը։ Իրականում վերջի տարիներին դուք էլ նկատում եք, որ ոլորտը բում է ապրում, բավականին արագ զարգանում է գինեգործությունը, շնորհիվ ներդրումների, շնորհիվ տուրիստական հոսքերի, վերջի տարիներին բավականին ոլորտը ակտիվ զարգանում է և դա շատ ուրախալի փաստ է մեր բոլորի համար։ Խնդրեմ, ասեք 44 երկրից և 1554 ընկերություններից շուրջ ինչ վարկանիշ ունի Հայաստանը։ Բավականին բարձր է Հայաստանը։ Այսպես կա որոշակի սանդղակ, որտեղ որ մենք գտնվում ենք, թե դա Expo է պարզապես նման բան չի լինում։ Ցուցահանդեսում բավականին ակտիվ էր մեր տաղավարը, որովհետև Prodexpo-ի շրջանակում նաև կազմակերպվեց մեր հիմնադրամի կողմից 10 միջոցառում ցուցահանդեսից հետո տարբեր վայրերում փորձագետների համար, լրագրողների համար կազմակերպվում է միջոցառումներ, նպատակ ունենալով բարձրացնել հայկական գինեի ճանաչելիությունը այդ շուկայում։ Եվ շատ հետաքրքիր կարծիքներ ունեցանք և իրենց էջերում, Facebook-յան էջերում, կայքերում խոսվում էր հայկական բարձրագինիների մասին։ Այդ առումով շատ հետաքրքիր էր և նման արդյունք չենք ունեցել երբևիցե։ Որպես ազգային տաղավար, միասնական տաղավար, որտեղ ներկայացված էին 13 լավագույն գինի արտադրողները, բացի դրանից առանձին նաև ունենք ընկերություններ, որ իրենք էլ մասնակցում են, ընդհանուր առմամբ Հայաստանը ներկայացված էր 17 գինեգործական ընկերությունների կողմից, լավագույն գինիները, դա էր իրենց զարմացնում, որ մոտենում էին տաղավարներին և փորձելով հայկական գինին ինձ յուրաքանչյուր ընկերության զարմանում են, որ մեկը մեկից լավն է, հետաքրքիր է, տարբերվող է, և մի հետաքրքիր նաև բացահայտում ես համար, ու բացահայտում չէ, գիտենք, որ Հայաստանը գինիները արտադրում ու այս որակի, որտեղ կարծրատիպ, որ եթե Հայաստան, դա կոնյակ, եթե Վրաստան, գինի։ Իսկ ինչու այդպիսի պատկեր ըստ ձեզ ձևավորվել, որն է պատճառը։ Խորհրդային Միության ժամանակ հստակ դրված էր ըստ երկրների, Հայաստանը պետք է զբաղվեր կոնյակագործությամբ, իսկ Վրաստանը գինեգործությամբ, և այդ մշակույթը երկար տարիներ ձևավորվել է Ռուսաստանում։ Վերջի տարիներին ռուս սպառողը նույնպես կրթվել է, արդեն գինի շատ է սպառում։ Մենք գիտենք, որ մեր Հայաստանում արտադրվող գինիների, եթե չեմ սխալվում, 75%-ը սպառվում է հենց Ռուսաստանում, չէ, եթե չեմ սխալվում։ Հիմնականում, այո, մեծ մասը սպառվում է Ռուսաստանում։ Իսկ կարող ենք էստեղ ասել, ստացվում է, որ մենք երևի թե գուցե ոչ տենց ակնհայտ, բայց մրցակցում ենք այս դեպքում Վրաստանի հետ, Վրաստանի արտադրության գինիները որքան տոկոսն են սպառվում հենց Ռուսաստանում, և արդյոք էստեղ ավելի համեղի կամ ավելի շատ սիրվածի խնդիր կա։
Ավելի շատ երևի թե սիրվածի ու գիտեք կան մարդիկ, ովքեր նաև հետաքրքրված են հայկական նաղանդի տնտեսված գինիների, այգի շատ, հա, պորտվեին տիպի գինիների, որ դեռ հիշողության մեջ մնացել է, բայց նոր սերունդը կրթվում է այլ ուղությամբ, այսինքն այս, երբ որ նույն մասնագիտացված խանութներում ու անգամ սուպերմարկետներում տեսնում ես, որ ըստ երկրների, եւ Չիլի, Իտալիա, Ֆրանսիա բավական շատ սպառում են նաեւ եվրոպական գինիները, ուղղակի մենք ունենք ճանաչելիության խնդիր։ Ռուսաստանի շուկայում մենք ունենք ճանաչելիության խնդիր, մեզ չեն ճանաչում որպես լավ գինի արտադրող երկիր, և մենք բավականին շատ աշխատանք ունենք այնտեղ անելու, և ինչի ուղղությամբ հիմնադրամը աշխատում է, և արդեն 4 տարի է մենք ակտիվ մասնակցում ենք ոչ միայն Ռուսաստանում, այլ այլ երկրներում ևս, որտեղ մենք կարծում ենք, որ մենք մեր գինիները ներուժ ունեի վաճառվելու և նաև զարմացնելու։ Մենք ասում ենք, որ մենք արտադրում ենք զարմացնող գինիներ, որովհետև այդ բացականչությունը ուաո խմում են ու հաճելի զարմանում են, իսկապես դա ինձ զարմանքը ինչից է, որովհետև խաղողի սորտերը լավն են, որից հնարավոր է ստանալ լավ գինի, թե սպասելիքն այնքան էլ լավը չի և զարմանում են։ Չէ, որ խաղողի ներողությունը մի արկե խնդրում, խաղողի սորտը շատ կարևոր է։ Մենք պարբերաբար, ինչպես արդեն ասացի, անդրադառնում ենք այս թեմային, ի հատկապես Աշնանը եւ Ավակ Հարությունյանը ասում էր խաղողագործներին, մեր եթերում է անգամ եղել այդ զրույցը, որ լավ սորտեր մշակեք խաղողի, որպեսզի ես լավ գինի կարողանամ արդյունքում ստանալ ու ցանկ մթերեմ, հա։ Արդյոք ունենք այս խնդիրը այսօր նաեւ, թե ինչ-որ բան փոխվել է վերջին շրջանում։ Փոխվել է, շատ է փոխվել, որովհետեւ այո, համաձայն եմ, ժամանակին ունեցել ենք ես երբեմն նաեւ ուսանողներին կասնում սպիտակի եղանակ, կարմիրի եղանակ, բոլոր սպիտակ խաղողները մտերվում էր սպիտակ գինու պատրաստման համար, կարմիր չկար սորտերի տարանջատում։ Այսօր մեր արտադրողները անգամ գենետիկական հետազոտություններ են անում, որպեսզի հասկանան, թե իրենք ինչ խաղող են մթերում, որովհետև եթե մենք լուրջ շուկայենք ուզում գրավել, լուրջ սպարողը գինու, ինքը ուզում է կայուն, որակ, և այդ կայունությունը կախված է նաև խաղողի սորտերից, երբ մենք ֆերմերներից գնում ենք այդ խաղողը, երբեմն խառնվում է ու չենք կարողանում իրականում տարանջատել, հա, սորտերը եւ այլն։ Ընկերությունները հիմնադրում են իրենց սեփական այգիները, որպեսզի կարողանան կայուն հաստատուն յուրաքանչյուր տարի ստանալ այդ որակի գինին, որովհետև գինեգործությունը սկսվում է հենց խաղողի այգուց, ասենք գինեգործը ինքը պետքա ճիշտ հասկանա, թե ինչ խաղող է ինքը աճեցնում եւ ինչ սորտի, ինչ գինի պետքա պատրաստել այդ խաղողից։ Այստեղ իրականում շատ-շատ բան է փոխվել եւ յուրաքանչյուր տարի ընկերությունները նաեւ ներդրումներ են անում իրենց գործարանում տեխնոլոգիաները փոխելու, նոր սարքավորումներ, գինեգործներն են վերապատրաստվում։ Մենք հիմնադրել ենք Երևանի գինու ակադեմիան, որտեղ կրթում ենք բարձրակարգ մասնագետների, ովքեր որ աշխատում են ոլորտում, գինու տուրիզմն է զարգանում շատ ակտիվ նաև։ Մենք առաջինք դելով ասեմ, որ դեռ կխոսենք գինու փառատոնից նաև, որը որ ամեն տարի կազմակերպվում է։ Նաև հետաքրքիր է իմանալ, արդյոք Արցախից որևէ ներկայացուցիչ կա, որովհետև Արցախի հողի բերյությունը իհարկե լեգենդներ է, դրա մասին խոսքը իհարկե չի կարող գնալ։ Արցախից ներկայացուցիչ ունենք եւ ինչ պլաններ կան Արցախի գինու հետ կապված։ Իրականում Բերտաշենի կոնյակ գործարանը մասնակցում էր ցուցահանդեսին, մեր խնդողնի խաղողի սորտը, այդ մենք ասում ենք Արենի թագավոր, ոսկե հատը թագուհի, երևի իրեն զավակն է, խնդողնին է, այդ խնդողնի մի հրաշալի խաղողի սորտ է, որից ստացվում են շատ հետաքրքիր ու որակյալ գինիներ։ Իհարկե մենք պետք է ճյուղը զարգացնենք եւ կարծում եմ յուրաքանչյուր տերուարին բնորոշ սորտերը, հա, աճում են եւ խնդողնին հենց Արցախից եկած սորտ է, Արցախում է աճում, լավ բերք տալիս որակ, ուստի մենք պետք է խաղագործությունը Արցախում զարգացնենք հենց շեշտադրումը դնելով խնդողնի սորտի վրա, շատ կարևոր սորտ է մեզ համար, մեր գինեգործության համար։ Մենք այս էքսպոյին մասնակցության արդյունքում ու հետևանքով ինչ նոր հնարավորություններ են գուցե մեզ համար բացվել, ավելի ճանաչելի ենք դարձել, գուցե շուկայում ավելի լայն հնարավորություններ է տալիս, ինչ առավելությունները առհասարակ էս էքսպոյին մասնակցությունը ստվել։ Իրականում շատ կարևոր է նմանատիպ միջոցառումներին մասնակցել, ցուցահանդեսներին, համտեսների, մրցույթների եւ այլն,
ուղղակի դա օգնում է առաջ մղել մեր գինիները տվյալ շուկաներում եւ ցուցահանդեսից հետո իրականում շատ խոշոր ընկերություններ կան որ շատ են աշխատել որպես իրենց ուշադրությունը գրավենք դեպի հայկական գինիներ եւ այս ցուցահանդեսի ժամանակ արդեն կան պայմանագրեր այդ ընկերությունների հետ որոնք որ թուրքական ավելի շատ քաղաքներում եւ մասնագիտացված վայրերում վաճառել հայկական ներկայացված լինի հայկական գինին, որ շատ ուրախալի փաստ է մեզ համար։ Իհարկե, ուրեմն ասում, մենք պետք է կրթենք սպառողին, որպեսզի իրենք ճանաչեն, հասկանան Հայաստան, հայկական տերուարներ, հայկական սորտեր, հայկական գինի եւ այլն, ու այս առումով մենք կանգ չենք առնելու, մենք շարունակել ենք մեր ծրագրերը սողության։ Ես շարքային քաղաքացու կողմից հարցուն եմ, մարդ, որը ուղակի սիրում է երբեմն ըմպել գինի ինչ-որ առիթների կամ պարտադրիչի առիթների։ Հնարավոր է արդյոք տնային պայմաններում, որովհետև մենք գիտենք շատ խաղողագործներ, որոնք պապենական, հա, ինչ-որ այդպես եկել է եւ իրենք պատրաստում են գինի տանը, ճզմում են, մշակույթ կա անգամ, մաքրում են եւ այլն պատրաստում են գինի։ Արդյոք այս գինին մրցունակ գինի է պրոֆեսիոնալ պայմաններում մասնագետների կողմից գործարանային գինիի հետ, գինու հետ։ Մրցունակ են, որակի առումով եթե ասենք, ուղղակի ուրիշ ոճի գինի է ստացվում տնական գինիները, ավելի մի քիչ ուրիշ ոճի, նո, ավելի չասեմ բնական, բոլոր գինիներն է բնական են, բայց ավելի օրգանիկ, ասենք, որովհետև իրականում տնային պայմաններում մենք շատ այնց նյութեր չենք օգտագործում տեխնոլոգիական process-ների ժամանակ, որպեսզի գինին կայունացնենք։ Դրա համար շշալեցված գինի նորմայով, ես չեմ ասում, որ շեղվում ենք կամ ինչ-որ բաներ ենք ավելացնում, չէ, բայց ավելի կայունացնում ենք, շատ ենք գինու հետ աշխատում, որպեսզի ինքը շշերի մեջ կայուն մնա, տնական գինիները իրենք ավելի կարճ կյանք ունեն, կոպիտ ասած, որովհետև եթե ճիշտ պայմաններում չպահպանվի, եթե ճիշտ չխնամեն գինին, կարող է շատ արագ կդառնա քաթախ։ Հա, քաթախի։ Մենք հետաքրքիր պրոյեկտ իրականացրել ենք հենց տնայնագործների հետ եւ 20-ից ավելի շահառ ունենք, ծրագիր իրականացրել ենք UNDP-FGIZ-ի մեր միջազգային գործընկերների հետ։ Մենք կրթել ենք խաղագործներին, սովորեցրել ենք իրենց ինչպես պիտի ճիշտ իրենք մշակեն իրենց խաղողը, պատրաստել ենք, օգնել ենք իրենց պատրաստել գինիները, օգնել ենք իրենք դարձել են գաստրոբակեր, հյուրատներ։ Իրենք վերանորոգել են իրենց համար իրենց համտեսի սրահները, արտադրամասը, սարքավորումներ են տվել եւ տարբեր տարածաշրջաններում մենք ունենք արդեն գաստրոբակեր, որտեղ տուրիստները կարող են այցելել եւ նաեւ վայելել տնական գինին, որը ոճային եւ համային առումով տարբերվում է շշալեցված գինուց։ Բայց իրենք հարցակիցներ չեն։ Ես մի հաղորդում եմ նայում, Այրալիկ Ալիքով, միջազգային է եւ գաստրոնոմիական իրականում հաղորդում է, ամենատարբեր երկրներ է գնում հաղորդավարը եւ երկրի մշակույթին է ծանոթանում, ինչպես նաեւ խոհանոցին, բնականաբար։ Հերթական անգամ նրանք Ֆրանսիայում էին եւ այնտեղ քաղաքներում, համայնքներում, երևի չեմ սխալվի, եթե ասեմ, չկար մի տուն, գյուղատնտեսության մասին այստեղ խոսքը, գյուղական համայնքներում չկար մի տող ընտանիք, որը որ գինեգործության այսպես ակունքներ չունենար։ Փոքրիկ արտադրամ պարտադիր չի, որ մեծ բիզնես դա դառնա, այնտեղ կային հեկտարներով այգիներ, կային գինիներ, որոնք անգամ 100 տարի հնություն ունեին, ինչու մեզ մոտ դա չկա։ Ինչ, չէ՞ որ մենք էլ ի վերջո այս մշակույթը ունենք, դարերով եկել է, մենք խաղագործներ ենք, գինեգործներ ենք, հրաշալի կոնյակ եւ այլն։ Սափորներ ունենք փորած դեր որտեղից։ Արդյոք սա թանկ է, բարդ է, ի՞նչն է մեզ խանգարում։ Իրականում ժամանակի ընթացքում կորցրել ենք այդ մշակույթը, որովհետեւ եթե համեմատենք 2012 թվականին, եթե չեմ սխալվում, մեկ շնչի հաշվով սպառում էր 1 ու 2 լիտր գինի, հիմա 3.5 է, այսինքն անգամ մենք չենք խմում գինի։ Անկախ նրանից տնական գինի է, թե շշալեցված, մեզ մոտ մշակույթը ավելի շատ սպառման օղու, հա, անգամ ինչ որ ես նկատում եմ, երբ որ հյուր էի գնում, ամաչում էին գինի հյուրասիրեն, տիպո օղին, ավելի առնական խմիչկա եւ այլն։ Հիմա դա փոխվել է։ Իր ուրախությունը մեզ դա փոխվել է եւ բայց շատ բան դեռ կա անելու եւ այդ մշակույթը պետք է տարածվի առաջի հերթին մեր երկրում, մեր մեջ, որպեսզի մենք լուրջ համարվենք լուրջ գինեգործական երկիր, որտեղ մենք ունենք պատմություն, մենք ունենք ավանդույթ, մենք ունենք մշակույթ, բայց ժամանակի ընթացքում դա կորցրել ենք եւ հիմա վերածնունդ ենք ապրում, այսինքն վերջի տարիներին մենք սկսեցինք այդ մշակույթը տարածել եւ շատ խոսում ենք դրա մասին, անթադ տարբեր միջոցառումներով դա ցույց ենք տալիս, հեռուստահաղորդումներով, որ մարդիկ հասկանան, որ սա հետաքրքիր ուղղություն է, նույն այդ ուտեստերի հետ համադրություն է գինը։
ունենում, հա։ Մի հետաքրքիր հետազոտություն ենք իրականացրել, շուտով կհրապարակենք արդյունքները, թե հայ սպառողը իրականում ինչ ալկոհոլային խմիչք են նախընտրում և ովքեր են մեր գինի խմող, այսպես ասած, հանրությունը, ինչի չեն խմում գինի, այսինքն այդ հետազոտության արդյունքները մեզ թույլ կտա, հնարավորություն կտա ավելի թիրախավորված միջոցառումը իրականացնել։ Արդյունքները չկան, պարզ չեն դեռ։ Արդյունքները պարզ են, բայց հրապարակային դեռ չէ։ Մեկ այլ հանդիպման թեմա է։ Անի միտքը շարունակելով, թույլ տվեք նաև մի հարց տալ։ Եթե վերադառնանք ներողություն, ավելի շատ միջին տարիքի կանայք են խմում գինի արդյոք։ Ավելի շատ կանայք են խմում։ Կանայք պարզ էր արդյոք։ Միջին տարիքի երիտասարդ գոնե սա ասեք, որ երիտասարդ ավելի շատ նախընտրում է գինի։ Անի նախորդ միտքը շարունակելով, տեսեք, ես մի ընկեր ունեմ, ով նաև ժամանակ առ ժամանակ հյուրընկալում է այստեղ մեզ մոտ Հայաստանում, բայց նա ևս գինու կապ ունի, այո, եւ նա աշխատում է Իտալիայում նույնիսկ։ Եվ այստեղ մենք նրան փորձում ենք բացատրել, թե ինչ է մաճառան, բայց այդպես էլ չկարողացանք բացատրել, թե ինչ է մաճառը, որովհետեւ այսպես սկզբից պետք է թթվի, հետո գնա դառնա գինի, մի խոսքով։ Եվ բայց նրան հյուրասիրեցինք մաճառ, նա պարզապես խոսքեր չուներ ասելու։ Երա ոչ թե թթվի, եթե սխալ չեմ ասում։ Խմորվի, հա, խմորվի։ Սա խմորված, Երալու ընթացքում, երբ որ նա փորձեց, շատ պրոֆեսիոնալ ենք ինչպես հասկացակ մենք գինեգործության ոլորտում, երբ որ Սալվադորը փորձեց, միջալուսը, Անո Սալվադորը, հաճելյուն զարմացավ, ասաց, սա ի՞նչ է։ Միթե այդտեղ չգիտեն, ի՞նչ է մաճառը։ Եվ մենք կարող ենք մաճառը միջազգայինով անգրավել նաև։ Իրականում ասեմ, որ Գերմանիայում կա մաճառի փառատոն, եւ ավելի շատ մաճառ է վաճառվում հնարավոր է տարվա ընթացքում, քան գինի։ Որտեղ մարդիկ, ես ինքս մասնակցել եմ ու տեսել եմ, որ մարդիկ իրենց փոքրիկ տարաներով գալիս են եւ ցիստերնայից լցնում են այդ մաճառը ու չեք պատկերացնում ինչա կատարվում։ Բոլոր գինեգործարանները բաց են իրենց ընդունելու։ Իրենց մոտ այդ մշակույթը կա ու տարածված է։ Մեզ մոտ իրականում, հա, ինչու ոչ, կարող ենք նաեւ այդ տարբեր մեզ թեմայա պետք է իշխոր հետաքրքիր միջոցառում կազմակերպելու ու տոն դարձնելու համար։ Խոսելով հետաքրքիր միջոցառումից, հունիսի 4-ին 5-ին, եթե չեմ սխալվում, գինու օրերն են Երևան անում, ինչ է սպասվում։ Շատ հետաքրքիր ծրագիր է սպասվում Երևանի գինու օրերն է լինելու։ Միայն Սարյան փողոցի չփակվելու, նաև Թումանյան փողոցի եւ Փարպեցին լինելու են վարպետաց դասեր, հնարավորություն կունենան այցելուները նաև մասնակցելու մասնագիտացված վարպետաց դասերի, այսինքն իրենց համար ներկայացվելու են գինիները, սորտերը, տերուարները, եթե ուզում են ավելի խորը հասկանալ։ Հետաքրքիր ծրագիր, իրականում շատ սպասված, սիրված միջոցառում է, բոլորը սպասում են, գինեգործները սպասում են, տուրիստները սպասում են, զբոսաշրջիկները, գիտեմ, կարծում եմ, որ այս տարի ևս լավ կանցնի, տեսնենք։ Թե իրականում ծանր տարի էր եւ դժվարությունները շարունակվում են, բնական է, բայց երևի թե յուրաքանչյուրս վերադառնալով մեր գործին կարողանանք ապրեցնել նաեւ մեր մտերիմներին եւ շարունակել կյանքը դեպի դրական ավելի լավ ու լուսավոր ապագա, իհարկե։ Այսօրվա դրությամբ մեծագույն խնդիրը, որի առաջ կանգնած է հայկական գինեգործությունը, որն է, որպեսզի մենք կարողանանք շունչ քաշել ու ասել, այո, մենք ավելի մեծ քայլերով ենք շարժվում առաջ։ Իրականում պետքա նոր շուկաներ գրավենք, մտնենք, որովհետև եթե սպառում ունենանք, այնպես չի, որ սահմանափակ է, տարածքը փոքր է, հենց կոնկրետ գինը մետ խաղողի սորտերով այգիները քիչ են, բայց եթե սպառում ունենանք, վաճառքները լավ լինեն, վստահ են, որ նոր այգիներ կհիմնվեն և մենք էլ ավելի շատ հաջողություններ կունենանք։ Եվ գիտեք, իրականում մենք մտածում ենք, որ մենք չենք կարող ողողել աշխարհը հայկական գինիներով, մենք մրցակից չենք Ֆրանսիայի, Իտալիայի, մնացած խոշոր գինի արտադրող երկրների, մենք ասում ենք, այո, մենք քիչ ենք, բայց մենք որակով ենք, այո, թանկ ենք, գնեք թանկ որակյալ հայկական գինի, եւ դա հենց այդպես է, մենք դիրքավորում ենք մեզ, որովհետեւ այդ խաղողը, որը որ աճում է քիչ քանակությամբ Հայաստանում, մենք չենք կարող օգտագործել դա եւ ստանալ էժան
հատված որակի գինի։ Դրա համար մենք մեզ դիրքավորում ենք որպես բարձր որակի լյուքսդասի։ Լյուքսդասի։ Լավ, միշտ թանկ պետք է լինի։ Այո, լավ, միշտ թանկ պետք է լինի։ Որպեսզի ավելի մեծ շուկան, այլ շուկաներ, ինչպես դուք ասացի, կարողանանք գրավել ու նվաճել եւ ընտրել վաճառքը լինի, ինչ պիտի արվի, ով պիտի դրանով զբաղվի, մենք ինչի կարիք ունենք, պետությունը պիտի զբաղվի, գինեգործները պիտի զբաղվեն, բիզնես ոլորտը ինքնուրույն պիտի ամեն ինչ կարգավորվի, հիմնադրամը պիտի զբաղվի, ով պիտի անի, ինչ պիտի լինի։ Իրականում պետությունը կարևորելով ոլորտը եւ պետության համար եւս ստրատեգիկ ոլորտը գինեգործությունը, պետությունը հիմնադրել է հիմնադրամ։ Այսինքն հիմնադրամը Հայաստանի խաղաղագործության գինեգործության հիմնադրամ պետական հիմնադրամ է եւ պետությունն է գումար տրամադրում, որպեսզի մենք ոլորտը զարգացնենք։ Մենք կարողացել ենք համախմբել բոլոր գինեգործական ընկերություններին, ընկերությունները իրենց հերթին մասնակցում են հիմնադրամի բոլոր ծրագրերին, նաեւ վճարում են որոշակի գումար ծրագրեր իրականացնելու համար։ Մենք կարողացել ենք ներգրավել միջազգային մեր գործընկերներին եւ մենք համատեղ ավելի շատ ծրագրեր ենք իրականացնում, այսինքն մի կոնկրետ տվյալ միսիային հասնելու համար, այսպես ասեմ, բավականին շատ կազմակերպություններ եւ պետություն եւ գինեգործարաններ միավորվել են, որպեսզի համատեղ ուժերով մենք առաջ մղենք մեր գինիները միջազգային շուկայում։ Շատ կար ժամանակ է անցել, հաշվի առնելով նաև վերջի տարիներ 1.5 տարի կորցրեցինք սկզբից պանդեմիա, պատերազմ եւ այլն, բայց ընդհանրապես այդ 2 տարիներով շատ ակտիվ հիմնադրամը աշխատել է, մենք ունենք բավականին լուրջ արդյունքներ։ Մեր մասին գրել է Forbes-ը, բավականին բարձր վարկանիշ ունեցող ամսագրերում մենք ունեցել ենք հոդվածներ, մասնագիտաց Վազդեկանտեր, Wine Simple-ում տարբեր մասնագիտացված, հիմա դժվարանում եմ հիշել անունները, բայց մենք ունեցել ենք 60-ից ավել հոդվածներ, որոնց միջոցով մենք մեր հայկական գինու մասին ենք խոսում եւ ներկայացնում մեր գինիները։ Ցուցահանդեսից հետո Simple Wines-ը նույնպես անդրադարձ կատարեց հայկական գինիների մասին, որ երբևիցե չէր գրել Հայաստանի մասին, մենք հրավիրեցինք իրենց Հայաստան, եւ առաջի հոդվածը 2018 թվականին ենք ունեցել, եւ երկրորդը Prodexpo-ից հետո հիացած իրենք էլ հոդված տպագրեցին։ Բավականին մեծ աշխատանք է իրականում անելու եւ ռեսուրսներ են անհրաժեշտ դրա համար, մենք փորձում ենք մեր կապերը օգտագործել գինեգործագետների, մեր միջազգային գործընկերների միջոցով ենք փորձում ներկայանալ եւ այլն, այսինքն եւ խնայողություն ենք անում եւ տեղնեկատ ժամանակ բավականին շատ գումար ենք ծախսում, որպեսզի հայկական գինին լինի հասանելի եւ ճանաչելի միջազգային հարթակներում։ Այսինքն կա շատ անելիք, բայց համախմբված մի քանի տարբեր օղակներ միասին համախմբված շարժվում են առաջ։ Մեզ միայն ժամանակն է փաստորեն այստեղ պետք ու շարունակել աշխատել։ Դե ինչ հաջողություն ենք ձեզ մաղթում, հուսով ենք, որ արդյունքները իսկապես կլինեն շոշափելի շատ շուտով, շատ հուսադրող զրույցեր ամեն դեպքում, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Մեզ մնում է միայն հիշեցնել, որ մեր տաղավարում էր Հայաստանի խաղաղագործության և գինեգործության հիմնադրամի գործադիր տնօրեն Զարուհի Մուրադյանը։ Ձեզ լավորենք մաղթում։ Շնորհակալություն, իսկ գինու մասին իհարկե սովորաբար ընտիր է խոսել նաև երեկոները, ընտիր սեղանի շուրջ նստած, իսկ միջև այս ամենի մասին մենք զրուցենք նաև Զարուհի հետ կուլիսներում, մենք դուք գնացեք գովազդային ընդմիջման։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։